Պետք է նշեմ նաև, որ այս օրերի ընթացքում մեր բազմաթիվ արենակիցներ մեծ ծավալով օգնություն են ցուցաբերում Արցախին։ Այդ օգնությունը, ինչպես գիտեք, եւ ֆինանսական բնույթի եւ իրային բնույթի, ֆինանսական առումով, ինչպես արդեն նշել ենք նախկինում, այդ կենտրոնացված գումարների հավաքագրումը իրականացում է եւ Արցախի ֆինանսների նախարարության եւ համահայկական հիմնադրամի ընդհանուր առմամբ այս պայդրությամբ հավաքագրված գումարը գերազանցում է 19 միլիոն դոլար։ Եվ այսպես աճի միտում ունի։ Ստանում ենք բազմաթիվ նաեւ իրային օգնություն։ Այս օգնության մասին խոսելուց պետք է նշեմ, որ վերջի օրերին դրա մասին հայտարարվեց, որ Հայաստանի Հանրապետության կառավարության կոմից սահմանված կարգի համաձայն այսուհետ այդ օգնության տրամադրումը կլինի ավելի կանոնակարգված, և մենք հիմա Հայաստանի կառավարության հետ համատեղ մշակում ենք այդ գործընթացների կանոնակարգված ընթացակարգեր, այսինքն ամբողջ օգնությունը կհավաքագրվի, կտեսակավորվի և արդեն այսպես համակարգված ձևով ծառայությունների միջոցով կտեղափոխվի Արցախ, որպեսզի չծանրաբեռնվեն նաև մեր ճանապարհային ենթակառուցվածքները նույնպես։